Ինչպեսի առարկներ են, որ բարեգործության տակ չեն ընկնի։ Այսինքն, եթե օրինակ կուսակցությունը իր ակտիվիստներին շապիկներ պատվիրի կուսակցության լոգոյով, դա հստակ եւ միաժեք է, որ արգելքի տակ չեն ընկնի, հա։ Այնինչ, եթե չգիտեմ, ճիշտ թանգանոց իրեր նվիրի, դա արդեն արգելված առարկ կլինի, բավականին հստակ ձևակերպված եւ կուսակցությունների համար հասկանալի կլինի, թե ինչը կարելի անել, ինչը ոչ։ Հաջորդը վերաբերվում է մի շարք ընտրական հանցագործությունների համար պատժաչափերի խստացմանը։ Ես ասեմ, որ մենք չգնացինք պարզապես բոլոր սանկցիաների խստացմանը, ինչի ինչ-որտեղ հասարակական կարծիքի, հասարակական պահանջի միջայլուց կար։ Մենք որոշեցինք այլ կերպ անել, թողել սանկցիաները ինչպիսին որ կան այն դեպքում, երբ արարքը կատարվել օրինակ մի անձի կողմից, բայց էականորեն խստացնել, երբ դրանք կատարվել են կազմակերպված խմբի կամ մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ, որովհետև այս դեպքում ըստ էության գործում է հանցավոր խումբ, որի նպատակն է ընտրությունների միջոցով ձևավորվող սահմանադրական կարգի ժողովրդավարական օրինական մեխանիզմների խաթարումը, ինչը որոշակի դրսևորումների դեպքում անգամ հասնում կարող է հասնել մինչև սահմանադրական կարգի տապալում, ու այստեղ բավականին լուրջ առարկներ են շատ հնարավոր տխուր հետևանքներով, հա, եւ այստեղ մենք գնացինք հստացումներ։ Այն որ օրինակի համար ընտրությունների արդյունքների կեղծումը անկախ նրանից, թե ինչ մասշտաբով է եղել եւ թե կուզ եթե արվել էր հանցավոր կազմակերպված հանցավոր խմբի կողմից, դրանց համար առավելագույն սանկցիան 5 տարի է, չէ՞, եւ դա անգամ ծանր հանցագործություն չէ համարվում, ինչը ըստ էության բավական անդունելի է, որտեղ այդ առարկը շատ բարձր հասարակական վտանգավորություն ունի։ Հաջորդը, ինչ վերաբերվում է վարչական իրավախախտումների օրենսգրքին, այնտեղ երկու հիմնական փոփոխություն կա, մեկը վերաբերվում է տեղամասում կապ կանոնի պահպանման նմիտված փոփոխություններին, մասնավորապես սանկցիաներ են նախատեսվում, ուղտուկանքներ են նախատեսվում այն դեպքում, երբ չգիտեմ, դիտորդը վստահված անձը հանձնաժողովի անդամը իրավունք ունի տեղամասում գտնվելու, պարտավոր է ըստ օրենսգրքի, ընտրական օրենսգրքի բեյջ կրել, բայց բեյջը չի կրում, որովհետև դա բավական դժվարացնում է հանձնաժողովի կողմից տեղամասում վարչարության իրականացումը եւ օրինականության մտնոլորտի պահպանումը, դա դրա համար է տուգանք սահմանվում, եւ երկրորդը տուգանք է սահմանվում այն անձանց նկատմամբ, ովքեր տեղամասում գտնվելու իրավունք չունեն, բայց պարբերաբար մտնում են տեղամաս կամ շարունակաբար մնում են տեղամասում, անգամ այն բանից հետո, երբ իրենց զգուշացվում է, որ իրենց գործողությունները ապօրինի են, եւ եթե դրանից հետո իրենք շարունակում են մտնել զգուշացվելուց հետո շարունակում են գտնվել տեղամասում, դրա համար իրենք ուրեմն զգուշացվում են, ովքեր դիտորդները զգուշացնում են հանձնաժողովի նախարարը, զգուշացնում են ոստիկանը։ Չէ, այսինքն այնտեղ տարբեր, եթե ոստիկանն է զգուշացնում, ինքը իրականում վարչական իրավախախտումներ վերաբերող զգուշակի այլ հոդված հետակել կարող են դնել, բայց հիմնական պրինցիպը հետևյալն է, որ մարդ տեղյակ է, որ ինքը իրավունք չունի գտնվելու տեղամասում, ինքը տեղեկացված է, կշարունակում է դա անել։ Սա է հիմնական կարևոր բանը, մենք տեղյակ լինելը մտցրել ենք նրա համար, որ եթե մարդը, չգիտեմ, ինքան տեղյակ է, իր վրա պատասխանատվությունը չտարածվի։ Եվ հաջորդը, վերջին ստեղծելու փաթեթի պրինցիպական փոփոխությունը նրանում է, որ եթե նախկինում վարչական իրավախախտում նկատել դեպքում, օրինակ եթե նկատում էին դիտորդները կամ ստաված անձին ուսակցությունները, տեխնացուները, հիմնական ճանապարհը դա այն էր, որ պետք է գնային ընտրական հանձնաժողովի եւ ընտրական հանձնաժողովից հայցեին, որ ընտրական հանձնաժողովը դիմի դատարան, ու պահանջեին, որ ընտրական հանձնաժողովը դիմի դատարան պատասխանատվություն ընդերկելու համար, եւ ընդ որում, երբ որ ընտրական հանձնաժողովը մերժում էր, գնային դատարան եւ դատարանում պահանջեին, դատարանում հիմնավորեին, որ իրականում եղել է վարչական իրավախախտում, եւ պահանջեին, որ դատավորը պարտավորեցնի ընտրական հանձնաժողովին դիմել դատարան, ինչ որ
անհետ բյուրոկրատի դժողքեր, դա, որը գործնականում անհնար էր դարձում, ոչ մեղավորների վարչական պատասխանատվության ենթարկելը, ոչ էլ կուսակցությունների եւ հասարակական կազմակերպությունների կողմից, նրանց կողմից, ովքեր որ ուզում էին դա անեն, օրինականության պահպանման արդյունավետ միջոցների կիրառման։ Մենք հիմա գնում ենք այդ ճանապարհով եւ հնարավորություն ենք տալիս դիտորդական առաքելություն իրականացնող ՀԿ-ներին, ուսակցություններին, տեխնացուներին, դաշինքներին միանգամից գնալ դատարան։ Այսինքն միանգամից մտնել դատարան եւ ասել այս անձը այսպիսի զանցանք է գործել, խնդրում ենք այս անձին վարչական պատասխանատվության ենթարկել։ Շնորհակալություն, շնորհակալություն։